ձեզ համար ոտանավոր եմ պատրաստել։ Ներկայացնեմ։ Ներկայացնեմ։ Դուք մեծարգոն մեր ղեկավար, ընտրվեցիք հենց մեզ համար, չանտեսեցիք մեր խնդրանքը, կատարեցիք մեր բաղձանքը։ Եթե շատ մի գող ղեկավարներ պետք չի քանդել, արի գնանք մենք։ Ուրեմն, արդյո՞ք նախարարին համոզվում Աշկիս մատ ինտերվյու տաս քրնկես նախարարին։ Երևի։ Բայց լավ ենք արդեն իրոք հետևել եք շինարարության։ Բան Քաշինյան։ Այս պրոբլեմ ես ցեղերը, որ են բանի մոտ են գազալուցականի մոտ է գալիս են ծնճամբի կեսը ցեղը։ Ասենք այդ գազալուցականի տերը կարա ասենք, այդ մեծ բան չէ, այդ ճամբի այդ կտորը ցեղը, այդ ցեղը լցվում է։ Իմ խնդրանքը այն է, որ ասֆալտը լինի, հիմա ասֆալտը եղավ, այն մնացած իր ասֆալտի շտկումները այդ քանի սանտիմետրային չէ, դի արդեն ինչ չգիտեմ, էդի արդեն բան գրաշած իմ գործը չէ, էդի արդեն դեր մեջ կտենակ, քանդվելու արդի Այսինքն դու պատասխանատվություն որակի համար չես կրում։ Չէ, դե էդի արդեն թող ասֆալտի համար ընկերությունը կրի, էդի արդեն գործը չես այն առաջորդանի Նայել ենք, պարոն Փաշինյան, ընկերներիս հետ, Նարեկի հետ, Աշոտի հետ, Սարգսիսի, Մհերի, ամեն օր եկել ենք, հետևել ենք, Հայկոնը։ Փաշինարներին չեք ասել, Սարգսիսի, Որակով, Սարգսիսի։ Իրանք ինչ են ասել, Որակով են Սարգսիսի։ Ասեց Սարգսիսի, Որակով, իշքան աշխատում են։ Որ ասում եմ, իրա նախարարներ ընդունել են։ Որակիս կդում է դելա նորմալա, մենք որ գիտեց ջուկ ինչ պետք է անեք, նա պետք է մակրում պահեք, իր որ մեն լավ սկի սովորը, կամ առաջինը լավ սեղորեք, իր որ մեն մակրում։ Պայմանավորվեց, չէ՞, մնացած հարցերը։ Հաջողություն, լավ։